LG-ն եւ Ara ընկերությունը ներկայացնում են օթորակիչների ամենաթեժ տեխնոլոգիան։ LG-ի V-Inventor եւ Titan օթորակիչները նախատեսված են սառեցման հզոր մակարդակ ապահովելու համար եւ շատ նորաձև են։ Դրանք արդեն հասանելի են հայաստանյան սպառողի համար։ Մեծ պատիվ է գտնվել այստեղ եւ ներկայացնել LG-ի վերջին սերնդի օթորակիչները։ Հայաստանի Հանրապետության կլիմայական պայմանները պարտադրում են զովացման ու տաքացման լավագույն համակարգեր ձեռք բերել, այսինքն դուք հուսալի առաջատար օթորակիչների կարիք ունեք, որոնք կապահովեն ցանկալի ջերմաստիճան թե ձեր բնակարանում և թե գրասենյակում։ Գնաճի ու էլեկտրաէներգիայի առկա ծախսերի պայմաններում LG-ի նոր սերնդի օթորակիչները կփոխեն խաղի կանոնները եւ մենք կգրավենք առաջատարի դերը շուկայում։ Օթի մաքրման ու զտման տեխնոլոգիաների շնորհիվ այս նոր օթորակիչները վնասազերծում են օթի մանրեներից կանխելով բորբոսի ու բակտերիաների առաջացումը։ Հակաալերգիկ եւ վիրուսապատ ֆիլտրը վերացնում է ալերգիան եւ տարբեր վիրուսներ։ Երակի ֆիլտրը նվազեցնում է ալերգիայի ախտանիշներն ու հեռացնում տհաճ հոտը։ Իսկ պլաստմասե ֆիլտրը չեզոքացնում միկրոսկոպիկ աղտոտիչները, փոշին, ինչպես նաեւ բացիլներն ու կենթանիների մազերը։ LG-ի նվաճումները բազմազան են, իսկ տիտան կոչվող այս հրաշալի սարքը կարող է սառը օթը տարածել մինչեւ 10 մետր հեռավորությամբ, ինչը բացառիկ է ոլորտում։ Կողմ կլանման համակարգը ապահովում է սառը օդի արագ տարածումը սենյակի բոլոր ուղություններով, իսկ գերազանց դիմացկունության շնորհիվ դիմակայում է ծայրահեղ ջերմաստիճանի։ LG-ի նոր սարքը նաև պայքար է մղում կոռոզիայի դեմ և տարբեր զտիչների շնորհիվ հիանալի հոգում մեր առողջության մասին։ Արդեն վաճառքում կլինի Ara ընկերության բոլոր վաճառասրահներում նոր սերնդի LG օթորակիչները, որոնք բավականին տարբերվում են շուկայում առկա համանման մնացած օթորակիչներից իրենց որակական հատկություններով։ Այս արտադրատեսակը Հայաստանում առաջի անգամ, որ ներկայացվեց, դա առաջինն էր նաև ԱՊՀ երկրների շարքում։ Բարձր տեխնոլոգիայի շնորհիվ ապահովելով օթի բարձր որակ, նոր սերնդի այս օթորակիչները նաև նվազեցնում են էլեկտրաէներգիայի սպառումը, ծմրանը մինչև 66, ամռանը 57%։ Կոմպրեսորը նախատեսված է շահագործել 24 ժամ շարունակ, գործում է անաղմուկ։ LG-ի նոր սերնդի օթորակիչները նաև շատ հեշտ է տեղադրել։ Ալինա Օրդյան, Արտակ Ղևոնդյան, Լրաբեր։